Տասն մեկամյա դաշնակահար Իթն Բորտնիկը համաշխարհային ռեկորդ է սահմանել, դառնալով աշխարհի ամենաերիտասարդ մենակատար երաժիշտը, ում անունով համերգային շրջագայություն է կազմակերպվել։ Տաղանդավոր տղան համերգներ է տվել Լաս Վեգասում, հանդես գալով Էլթոն Ջոնի, Բեյոնսեի և շատ այլ հայտնի երաժիշտների հետ։ 6-րդ դասարանում սովորող դաշնակահարը իր առաջին շրջագայությունը կատարել է 9 տարեկանում և հենց այդ փաստով էլ պաշտոնապես գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում։ Իսկ դաշնամուր նվագել Բորտնիկը սկսել է ընդամենը 3 տարեկանում, երբ անձամբ խնդրել է ծնողներին իրեն նվագել սովորեցնել։ Այժմ նա պատրաստում է նոր սինգլ թողարկել և կրկին շրջագայության մեկնել։ Ստացված ողջասույթը Բորտնիկը մտադիր է ուղղել բարեգործությանը։